Աշխատավորների օրը վերջին տարիներին չի տոնվում այնպես, ինչպես նշվել է օրինակ խորհրդային տարիներին, սակայն լավագույն ավանդույթները պահպանվել և շարունակվում են Գյումրու Լենտեքս սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության կողմից։ Ամեն տարի այս օրը Լենտեքսի աշխատակիցները մեծ ոգևորությամբ ու շուքով են տոնում։ Մայիսյան մոռացված շքերթները կենթանություն են առնում հենց Լենտեքսիների շնորհիվ։ Արդեն 10 տարի հայկական շուկայում իր ուրույն տեղը զբաղեցնող Լենտեքսը սկսած 2002-2003 թվականներից Գյումրու թեթև արդյունաբերական կյանքում յուրատեսակ աշխուժություն ներմուծեց։ Ֆիրման արտադրում է կանացի տղամարդու և մանկական գուլպաներ, կանացի զուգագուլպաներ, որի ապրանքանիշ է համարվում Վիվան։ Ամեն ինչ սկսվել է փոքր ծավալի արտադրամասից։ Աշխատել ենք փոքր ծավալով, կամաց-կամաց մեծացել են, հետո ավելացել է Նասկու տեղամասը, արտադրամասը, սկսել են կուսագուլպաներ, տղամարդու, կանացի, երեխաների, ամեն անգամ տեսականին փոխվում է, ամեն անգամ նոր դիզայնով է հանդես գալիս։ Մեր զուգակուլպաները, Վիվա զուգակուլպաները ունեն պահանջարկ, վաճառվում են, սիրված են բոլորի կողմից, ունեն իրենց կայուն տեղը շուկայում, իրենք մատչել են իրենց գներով և որակապես Տարիների ընթացքում հայկական շուկայում ավելացել է Լենտեքսի արտադրանքի պահանջարկը։ Արտադրատեսակների բարձր որակն ու արտաքին գրավիչ տեսքն անշուշտ ապահովում են կեր ժամանակակից տեխնիկասարքավորումների միջոցով ու դրանց անխափան աշխատանքին անընդմեջ հետևող աշխատակիցների կողմից։ Ֆիրման համալրված է արտասահմանյան առաջատար ֆիրմաներից ներկրված մեքենասարքավորումներով։ Հումքն ու ներկանյութը ևս ձեռք են բերվում եվրոպական զարգացած երկրներից։ Մեծ զգուշավորությամբ ու դիզայներական բարձր ճաշակով փաթեթավորումն էլ իր հերթին է նպաստում Լենտեքսի հաջողությանը։ Հայկական շուկայում իր գնորդն ունենալուց զատ Լենտեքսի արտադրատեսակները մեծ պահանջարկ ունեն նաև արտերկրում։ Արդահանում է ինքը շատ ծավալ չի կազմում մեր իրական ծավալների մեջ։ Արդահանում ենք Վրաստան, մեր ֆիրմայի խանութը, արդահանում ենք Դուբայ, արդահանել ենք Ռուսաստան և արդահանել ենք Ֆրանսիա։ Ունենք պատվերներ, ունենք պոտենցիալ աճելու։ Տարես տարի ավելացող ցուցանիշները մի բան է ասում, որ աշխատում են սիրով, նվիրվածությամբ, մեծ ուշադրություն է դարձվում բարձր որակին, այդ իսկ պատճառով ոչ միայն ինքը գոյատևում է, այլև արտահանվում է նաև արտասահման։ Գուլպանասկեղենի արտադրամասերից զատ բացվել և գործում է նաև տրիկոտաժի արտադրամասը։ Այս տարի ավելացել է նաև տրիկոտաժ արտադրությունը, որը մի նոր երանգ է տվել նախկինում գործող Գուլպանասկեղեն արտադրությանը։ Հուսով եմ, որ ունենա նույն հաջողությունը, ինչ որ ունի քաղաքում և հանրապետությունում և հանրապետությունից դուրս Լենտեքս ֆիրման։ Շուտով նախատեսում են նաև ընդլայնել արտադրամասերի ծավալները։ Այս շին հրապարակը առաջիկայում ևս կվերածվի արտադրամասի, բնականաբար կավելանա նաև աշխատողների թիվը։ Մենք բարելավելու ենք մեր արտադրական տարածքները, պայմանները, աշխատանքի պայմանները, դրա համար կառուցում ենք նոր արտադրամաս, որում մենք ունենանք նոր սարքավորումներ և կունենանք արդեն նոր սպասվող ապագա աշխատատեղեր։ Ես պլանավորում եմ շուրջ 200 հավելյալ աշխատատեղ ունենալ նոր արտադրամասում։ Իսկ որ ամենակարևորն է, Լենտեքսում հաջողության գրավական է հանդիսանում փոխադարձ հարգանքն ու գործին ցուցաբերած նվիրումը։ Կարևորը, որ այստեղ չկա ղեկավար բանվոր անհամատեղելիությունը։ Բոլորս գիտենք, որ բնության հիմնական օրենքը ազատ աշխատանքն է, և այդ ազատ աշխատանքին մեր աշխատողները նայում են ոչ թե կյանքի ծանրության վրա, այլ կյանքի հաճույքի վրա։ Սիրով գալիս են աշխատանքի, նվիրվածությամբ, ամեն մեկը գիտակցում է, որ այս պայմաններում շատ դժվար է աշխատանք գտնելը և իրենք գտել են իրենց տեղը։ Մեր կոլեկտիվը շատ լավ կոլեկտիվ է, մենք բոլորս սիրում հարգում ենք մեր տնօրենին, սիրով ենք աշխատում, գնահատում ենք իր աշխատանքը, պարոն Կոմտյանի աշխատանքը, և ցանկանում ենք, որպեսզի իր նման լինեն մի քանի տասնյակ։ Աշխատողով է ամեն ինչ ստեղծվում։ Մենք ճիշտ է, մենք ենք կառավարողը, մենք ենք ղեկավարողը, բայց աշխատողից է կախված մեր հաջողությունը։ Եվ դա ամենից գտնում եմ, որ դա ամենակարևոր բաղադրիչն է մեր գործի մեջ։ Հենց այդ հարգանքով է պայմանավորված աշխատավորների տոնի արդիվ, ցերեկույթի կազմակերպումն ու անցկացումը։ Եվ այսպես, սիրելի բարեկամներ, այսօր շքերթ էր տոնախմբություն, այսօր նաև Լենտեքսի 10-րդ տարեդարձն է։ Ալա Բաղդասարյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։